Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրում հանրապետության տոնին նվիրված միջոցառումները մեկնարկեցին առավոտից։ Սարդարապատ ժամանեց Հայաստանի ողջ իշխանական վերնախավը նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Սերժ Սարգսյանին ուղեկցում էին նաև Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն ու Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ I-ը։ Նախագահի շնորհավորական ուղերձը, որը Սերժ Սարգսյանը հրապարակեց հուշահամալիրում հանրապետության տոնին նվիրված պարգևատրման արարողությունից հետո, ամբողջությամբ նվիրված էր 1918 թվականին մայիսի 28-ի հաղթանակներին, հայության ամբողջ մի սերնդի սխրանքներին։ Եթե այդքանից հետո աշխարհի երեսին մնա հայ պատմաբան, ապա նա առանց մեծ դժվարության կարող էր հիմնավորել, որ հայերի հաղթանակը օբյեկտիվորեն անհնար է։ Բայց մենք փրկվեցինք այստեղ, ինքներս մասնակեցինք ապրելու և միջազգային քաղաքական ասպարեզ վերադառնալու իրավունքը, և դա արել է հայության բոլոր ժամանակների ամենաողբերգական, բայց միաժամանակ ամենահերոսական սերունդը։ Սերժ Սարգսյանը չխոսեց Հայաստանի այսօրվա մարտահրավերներից ու խնդիրներից։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մայիսի 28-ի հաղթանակները համարեց պարտավորեցնող, հիշեցնելով, որ մեր սերնդակիցներն էլ կարողացան ապահովել Ղարաբաղի անկախությունը։ Ազատության հարցինի պատասխան անդրադառնալով հրադադարի ռեժիմին, նախարարը հայտարարեց, որ շփման գծում վերջին շրջանում լարվածություն կա, հենց այս գիշեր էլ հակառակորդը դիվերսիոն ներթափանցման փորձ է արել։ Վերջին ժամանակներում որոշակի լարվածություն կա շփման գծում, դա հիմնականում գալիս է նրանից, որ մեր հարևանները եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ նրանք չեն հասկանում, որ Արցախյան հարցի լուծման համար անհրաժեշտ է երևի թե հրադադարի պայմանների պաշտպանում, անհրաժեշտ են վստահության եզրերի ապահովում, բայց սովորաբար այսպիսի ժամանակահատվածներում եւ նաեւ այսօր Ադրբեջանի Հանրապետության տոնն է, այսպիսի ժամանակահատվածներում նրանք փորձ են անում խախտել ստեղծված իրավիճակը, դիվերսիոն հետախուզական գործողություն է տեղի ունեցել պաշտպանության բանակի շփման գծում, մեր դիրքապահները կարողացել են արժանի հակահարված տալ, չնայած նրան, որ հակառակորդը միշտ ներկայացնում է խախտում մեր կողմից։ Ես նաև խոսելով պաշտպանության բանակի հրամանատարի, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարի հետ, եւս մեկ անգամ ուզում եմ մեր ժողովրդին հավաստիացնել, որ այս ոտնձգությունը եղել է հակառակորդի կողմից, ադրբեջանցիների կողմից, նրանք արժանի հակահարված են ստացել, ունենալով զոհեր վիրավորներ հետ են քաշվել։ Ցավոք, այո, մենք էլ ենք ունեցել մեկ զոհ եւ վիրավորներ, վիրավորների վիճակը բավարար է։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը մեր հարցինի պատասխան հավաստիացրեց, որ հակամարտության կարգավորման բանակցային գործընթացը իր հունով շարունակվում է։ Մի քանի օրից Մինսկի խմբի միջնորդները կվերադառնան տարածաշրջան հանդիպելու նաեւ Ադրբեջանի ղեկավարության հետ։ Իսկ իրենց առաջարկները, որի մասին որ շատ երկար խոսվեց, Ղարաբաղի շրջակատարածքներ վերադարձնել Ղարաբաղի առաջարկները, դուք նայեք այն առաջարկները, որոնք արվել են 3 երանախագահող երկրների նախագահաների կողմից 5 հայտարարության մեջ մեծ ուսնյակի շրջանակներում եւ նաեւ մեկ հայտարարություն Լոսկաբուսում 20 խմբի շրջանակներում ներառվել, դա են երանախագահների կողմից առաջարկները։ Ձեզ չի մտածում, դա ընդունեք որպես հիմք։ Հակառակորդը շարունակում է զինվել մեր ռազմական գործընթացի։ Դա մտահոգում է բոլոր միջազգային հանրությանը եւ երանախագահող երկրներին, որոնք միշտ կոչ են անում համապատասխան քայլեր ձեռնարկել հրադադարի ամրապնդման, դիպուկահարների դուրսբերման եւ համապատասխան մեխանիզմի ստեղծման, որը կզբաղվի հետաքնություններով հրադադարի խախտում։ Հիշեցնենք, օրերս հայտնի դարձավ, որ Մոսկվան մտադիր է տանկերի նոր խմբականակ մատակարարել Բաքվին։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Իվան Վորինկինի համար այս փաստը խնդրահարույց չէ։ Это вопрос коммерческий, тут политики никакой нет. Դա կոմերցիոն հարց է, այդտեղ որևէ քաղաքականություն չկա, ես չեմ տեսնում որևէ հանցանք։ Ոչ մի սարսափելի բան տեղի չի ունենում, դա կոմերցիոն գործարք է։ Հայաստանի հետ եւս մենք ունենք ռազմատեխնիկական համագործակցություն, զենքի վաճառք, այնպես որ որևէ առանձնահատուկ բան տեղի չի ունենում։ Ինչու՞ ասում ես, նա։
լրագրողների հետ զրույցում նշեց դեսպանը։ Ինչ վերաբերում է այսօրվա միջոցառումներին, ասեմ, որ քաղաքական ուժերից մեծ մասամբ իշխող հանրապետականի ներկայացուցիչներն էին այսօր առավոտյան Սարդարապատում։ Հուշահամալիրի մատույցներում նկատեցինք նաև Դաշնակցության տեղական կառույցի ղեկավար անդամներ Հրանտ Մարկարյանին, Արմեն Ռուստամյանին, Դաշնակցության խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանին, Գագիկ Ծառուկյանի գլխավորած Բարգավաճ Հայաստանից, ընդդիմադիր ժառանգությունից ու Հայազգային կոնգրեսից ոչ ոքի չտեսանք Սերժ Սարգսյանի Սարդարապատ այցելության ժամերին։